Եվրոպան ինքը պետք է նախաձեռնող լինի ու ակտիվացնի համագործակցությունը Հայաստանի հետ, այսօր հայտարարել ժառանգություն կուսակցության քարտուղար Ստեփան Սաֆարյանը։ Եթե պաշտոնական Երևանը հերացել է հայ ժողովրդի պատմական արժեքային ընտրությունից, ապա Եվրոպան ինքը չի հրաժարվել Հայաստանից։ Նրա այդ համակարծիքերը իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, նա համոզված է, հայ ժողովուրդը դեռ հարյուրամյակներ առաջ է կողմնորոշվել դեպի Եվրոպա, միջդեռ գործող իշխանություններին դա խորթ է։ Մեր ժողովուրդը կարողանա զորով բացել եվրոպական դուռը։ Իսկ ՀՄ Plus հեռուստաընկերության նախագահ Մեսրոպ Մովսեսյանը կոչ արեց Եվրամիությանը ավելի խիստ դիրքորոշում ընդունել Ռուսաստանի կողմ քաղաքականությանը հակակշռելու համար։ Նա կասկած չունի, որ Հայաստանը նախընտրելով Եվրասիական տնտեսականություն թաղվելու է այն նույն խնդիրների մեջ, որոնք այսօր չի կարողանում հաղթահարել Ռուսաստանը։ Միանշանակ կկործնենք Ղարաբաղ հարևանության բոլոր հնարավորությունները Ադրբեջանի հետ և նույն Թուրքիայի հետ։ Օրինակ երկիր կուսակցության պատգամավոր Լևոն Դոխոլյանն էլ կարծում է, որ մենք պետք է ունենանք բալանսավորված արտաքին քաղաքականություն նախապատվություն տալով Եվրասիական տնտեսական միությանը։ Եվրասիական միությանը անդամագրել է, առաջին հերթին նշանակում է Հայաստանի համալգների նվազեցում։ Հայաստանում Ֆրանսիայի արտաքին և լիազոր դեսպան Անրի Ռենոն խոսեց կոմպլեմենտար քաղաքականությունից, հետևյալ ձևակերպմամբ. Եվևի քաղաքականությունը, որը բազմիցս հաստատվել է նախկին և ներկա Հայաստանի Հանրապետության կառավարությունների մակարդակով, լիովին տեղավորվում է Հայաստանի դիվանագիտության մեջ։ Հայաստանը խորապես եվրոպական երկիր է, իր պատմությամբ, մշակույթով ու արժե համակարգով, ինչպես նաև իր ժողովրդի կամքով։